Վերջերս բյուրովեցի խմբագրություն էր զանգահարել Նարինեն, ով դժգոհում էր, որ իրենց ընտանիքում կատարվում են անհասկանալի իրադարձություններ ու անհաջողություններ։ Կապելով այդ ամենը թուղթ ու գրերի հետ, Նարինեն իր սկեսուրի Գայանեի հետ խնդրում էր մասնագետների օգնությունը։ Այսօր բյուրովեցում աշխատելու են էքստրասենս Սոսե Բաբայանը, հեռահաղորդիչ Ռաֆայել Սարգսյանը, էքստրասենս Վան Հարությունյանը, աստղաբան Լյուսիա Հակոբյանը։ Բյուրովեցի նկարանող խումբն ու մասնագետները ուղևորվեցին դեպի Կոտայքի մարզի Մայակովսկի գյուղ, օգնելու մեզ դիմաց մարդուն։ Հեռահաղորդիչ Ռաֆայել Սարգսյանը այս անգամ բացեց փակ ծրարը։ Աշխատելով լուսանկարների հետ, նա ասաց. Ես իմաստ է ոչինչ չեմ ասում, մենակ մի բան, որ իրանք հոգեկան ծանր ապրումներ ունեն, մնացածը այնտեղ, այդքան։ Փակ ծրարով լուսանկարը փոխանցեցինք էքստրասենս Սոսե Բաբայանին, Սոսեն նույնպես որոշեց բացել ծրարը։ Մղձավանջ, տխրություն, այնտեղ բավականին բան կասեմ, բոլորն էլ տխուր են, բոլորն էլ մեզ են սպասում, անպայման կթեթևացնեմ, այսքանը։ Աջորդը փակ ծրարով լուսանկարը փոխանցեցինք էքստրասենս Վան Հարությունյանին։ Փորձեմ էներգետիկան զգամ, չեմ ուզում բացեմ նկարը։ Դրական այդ երևում է, որ գրեր կան։ Ընտանիք եմ տեսնում, լավ մարդիկ են, վատ մարդիկ չեն, լավ էներգետիկա է, բայց շատ դժբախտ են, մնացածը կբարձեմ այնտեղ։ Աստղաբան Լյուսիա Հակոբյանին աշխատելու համար անհրաժեշտ են միայն ծննդյան տարեթիվը, ամիսը եւ օրը։ Նրան փոխանցվեցին այդ տվյալները։ Այսօր ովքեր են։ Ինչ ենք սպասում։ Ես կնայեմ կծանոթանամ։ Օգնենք մարդկանց։ Մեր նկարահանող խումբն ու մասնագետները հասան Մայակովսկի գյուղ։ Տարբեր ժամանակներում կառուցված ու առանձնացված շինություններով ու գյուղական կոլորիտով այս տանն է ապրում Նարինեն իր ամուսնու եւ սկեսուրի հետ։ Գայանեն եմ ապրում եմ Մայակովսկի գյուղում 42 տարի արդեն։ Գայանեն Նարինեի սկեսուրն անկեղծացավ ու ասաց, որ տևական ժամանակ է ինչ իրենց ընտանիքի անդամների հետ տեղի են ունենում անբացատրելի իրադարձություններ։ Կապելով իրենց անհաջողություններն անցյալի, տարածքի ու թուղթ ու գրերի հետ, Գայանեն պատմեց, որ վերջերս իր սեփական աչքերով է տեսել վերը նշված երևույթների ապացույցը։ Վարդանս ստեղ քանդեց, մի հատ բադի, ասես ջանդակ կտավ, մաշվեր էր, գլուխներ մնացել։ Այս երևույթների ականատեսն է եղել նաև Նարինեն, Գայանեի հարսը։ 5 տարի ամուսնացած եմ, այստեղ եմ բնակվում։ Ընդհատելով հարսին, Գայանեն պատմեց, որ հենց այդ տան դրսի խոհանոցի դռան մոտ հաճախ տեսնում է հանգուցյալ ամուսնու ուրվականին։ Անդադ ամուսնուս տեսնում եմ, հետո որ մտնում ես դրսի կուխնին, ոնց որ ես դռան մեջը կանգնած լինի։ Մեկ տենում եմ ծիծաղալուց, մեկ տենում եմ ես տխուր կանգնած է, ու այսպես հեվալով է գալի, ոնց որ այսպես շնչելով իր շունչը լսվում է։ Այդտենց հետ եմ դառնում, նայում դնում եմ ինքը չկա։ Կամ այդտենց հետ եմ դառնում, դնում եմ ինքը կանգնած է կամ ծիծաղում է։ Հետո միշտ երազիս եմ տենում։ Ավարտելով այդ սարսափելի պատմությունը Գայանեն սկսեց բողոքել տղայի, Վարդանի ճակատագրից։ Անդադ հոր մահից հետո, կռիվների մեջ, անդադ վեճերի մեջ,
Ուրեթում չի կարում աշխատի, Ռուսաստան էլ գնաց, էլի չկարած տենց աշխատեր, եկավ ստե էլի նույնը։ Տղայի անհաջողություններին գումարվել էր նաև վերջերս տեղի ունեցած ավտովթարը։ Այս վերջերում էլ Զորախբյուրի ճանապարհին ավտոյի պաբլիշկան վրից թռեր էր։ Իրենց ավտոյի էր խփեթ ինչ, շատ էր վախեցել։ Այս մղձավանջ հիշեցնող իրավիճակից ու անհաջողությունների շղթայից դուրս գալու համար այսօր Գայանեն ու իր ընտանիքի անդամները դիմել են Բյուրովեցի հատուկ մասնագետներին։ Հիմա ես խնդրում եմ Բյուրովեցին, որ մեզ այս սարսափելի վիճակից հանեն։ Առաջինը տարածք մտավ հեռահաղորդիչ Ռաֆայել Սարգսյանը։ Նախապես ուսումնասիրելով տան ու այգու էներգետիկ դաշտերը, Ռաֆայելը Գայանեի ուղեկցությամբ մտավ տուն։ Լավ, նստեք։ Երբ որ ես մտնում եմ տուն, բակից սկսում եմ աշխատել, նայեմ, տնամ ինչ վիճակա էներգետիկ դաշտը։ Իրոք նայեցի, որ բացասական է եւ ազդեցությունը մեծ է եւ կան շատ անհաջող process-ներ եւ միաժամանակ նաեւ կան կարող եմ ասել համարյա տեսիլքի պես ինչ-որ process-ներ։ Տալով նախնական ինֆորմացիա հեռահաղորդիչը կենտրոնացավ Գայանեի վրա։ Մի հատ տարիքով կին եմ տեսնում, որը ձեզ շատ է տանջել, չի բացառվում, որ ձեր կիսուրը դա կլինի։ Եվ ինքը մեծ անեծքներ է թողել ձեզ վրա։ Բացի անեծքներից ինքը միշտ վատ բաներ է արել։ Ձեր ընտանիքի, ձեր ասինքն ձեր ամուսնու եւ ձեր հետ եղել է ինքը շատ վատ։ Ու դրա հետևանքներն է, որ նաեւ հիմա այս բացական վիճակն է, որ ձեր մոտ կա։ Ռաֆայելը խոստացավ մաքրել անցյալից եկող այդ բացասական էներգիան։ Կաշխատեմ այդ դաշտը ես լրիվ կմաքրեմ, այդ լարվածությունը տան մտնորդը դա կվերանա, դուք կլինեք հանգիստ վիճակում։ Հետո դիմեց Նարինեին։ Դուք շատ լավ աղջիկ եք, նվիրված ընտանիքին, հարգում եք ձեր կիսուրին, բարի մարդ եք, բարի էներգետիկ դաշտով լցված։ Ունեք երեխա, չեմ կարող ասել, մի հատ երկու հատ ունեք երեխեք։ Լավ երեխեք են, հարկավոր երեխեքի վրա ուշադրություն դարձնել։ Հարկավոր է շատ նրբազգաց երեխաներ մոտիկանալ։ Այսինքն չի կարելի վատ ասել կամ ինչ-որ հարվածել, միշտ պետք է բարի խորհուրդներով։ Խրատելով Նարինեին հեռահաղորդիչը սկսեց խոսել Գայանեի անցյալի մասին։ Հատկապես ձեր ամուսնությունը պատահականության վրա է հիմնված եղել։ Այսինքն ոնց որ մեկը միջնորդել է, թե զուգադիպել է, չգիտեմ։ Եվ ես հասկացել եմ, որ դրա համար է ձեր կիսուրը ձեզ այդքան չի ընդունել առաջի օրվանից։ Դուք լավ եք վարվել իր հետ, նորմալ եք եղել, բայց ինքը շատ վատ է տրամադրված եղել ձեր հանդեպ։ Ավարտելով այդ ինֆորմացիան, Ռաֆայելը ցանկացավ աշխատել նաև Գայանեի տղայի, Վարդանի հետ, ով բացակայում էր տանից։ Ես կուզեի հիմա ձեր տղան էլ մի հատ լիներ, մի հատ տղային էլ նայի, դա շատ կարևոր է։ Եթե չկա նկարը տվեք, գոնե ես նկարը նայեմ։ Մինչ Նարինեն կմոտեցներ ամուսնու լուսանկարը, Գայանեն դիմեց Ռաֆայելին ու ասաց, որ վերջերս հաճախ է տեսնում հանգուցյալ ամուսնու ուրվականը։ Էլի մի խնդիր կա, ամուսինս գալսա, որ կուխնյան եմ։ Դուք անձամբ տեսնում եք։ Հա, մի հատ սենց հոգոց հանում, սես շնչելով։ Դուք շունչն եք զգում։ Հա, շունչը։ Եվ ինչ-որ մարախապատի պես պրոցես։ Էդենց հետ եմ դարում, տենում եմ սես դրան մեջը կանգնած է։ Ու տեսնեմ չկա։
Ինչքան ժամանակա դուք դա տեսնում եք։ Արդեն մի 4-5 անգամ տեսել եմ։ Խոստանալով ազատել կնոջն այդ ուրվականի ներկայությունից, Ռաֆայելը սկսեց սեանսը։ Ես կարող եմ այնպես անել, որ ընդհանրապես չտեսնեք։ Ես դա դες խոստանում եմ։ Չեմ ուզում տենամ։ Չեք ուզում տեսնեք։ Նայում եք հիմա ստե։ Ավարտելով հեռահաղորդիչն ասաց. Ես ես խոստանում եմ, ես այնպես եմ պատնեշեմ դրել, որ դուք էլ չեք տեսնի ոչ մի անգամ։ Նարինեն իր հերթին դիմեց Ռաֆայելին խնդրանքով։ Ես ուշ ժամի որ դուրս եմ գալիս, տուն եմ մտնում, չեմ համբերում, երբ պետքա դուռը բացեմ, տուն մտնեմ, ոնց որ մեկը իմ հետևից գա, այտենց վախ կա մեջս։ Ստե կամնի աչի ջան։ Նայում եք։ Հանգիստ դու կարող ես արդեն մտնես ցանկացած ննջասենյակ, ցանկացած խոհանոց, սենյակ, այդ process-ը դա ձեր մոտ էլ չի կրկնվի։ Դուք դա կտեսնեք մի որոշ ժամանակ հետո։ Հիմա տվեք նկարը ես մի հատ նայեմ։ Աշխատելով տղայի նկարի հետ, Ռաֆայելն ասաց. Ուրեմն ինքը կարող եմ ասել, որ շատ նյարդային մարդ է։ Ինքը ոնց որ չցանկանա այդքան տուն գալ, ոնց որ բան իրան վանի։ Այդպես չէ։ Ինքը դրսի մարդ ավելի շատ։ Ու տարբեր խառը ինքը գործերի մեջ է։ Ոնց որ ուզում է գնամ ուրիշ տեղ։ Ռուսաստան ինքը շատ է սիրում, Ռուսաստանում է ցանկանում գնալ։ Ռուսաստանը, ոնց որ ուզում է գնա, ոնց որ ուզում է դուրս գա։ Սիրտը տակ չի ստեղ, ինքը չի ուզում։ Ոնց որ մի մտնոլոր ճնշում է իրան։ Ինքը վատ մարդ չի։ Լսեք, ինքը լավ մարդ է, բայց կարող է ասենք հանգիստ նստած լինեք, մեկը միանգամից բռնկվի։ Խոսալ չի լինում իր հետ։ Միանգամից կարող է ինքը բռնկվի։ Նեղվի, միանգամից դուրս գա տանից։ Անցած տարի նույնիսկ ինքը վատացավ։ Բայց ինքը հանգիստ նորմալ լավ մարդ է։ Ուղղակի նյարդային process է, շուտ բռնկվող։ Հանդեպս ես պետք է աշխատեմ, որ պահեմ ինքը չգնաց տեղից։ Դա շատ կարևոր է, որովհետև ոնց որ մի բան իրան ձգում է դուրս։ Ինքը ասում աստեղ գործ չկա, ելեմ եթամ Ռուսաստան աշխատեմ, բերեմ իմ երեխեքին տեր կայնեն։ Վերջում հեռահաղորդիչը խոստացավ իր էներգետիկ դաշտով աշխատել, որպեսզի Վարդանը չգնա Հայաստանից դուրս ու հեռացավ։ Եվ շնորհակալություն, ստեսություն ձեզ։ Ամեն ինչ ճիշտ ասեց, ես մի տեսակ դող, անհանգստություն, չգիտեմ հետս ինչ կատարվեց, ոնց որ մի բան դուրս եկավ մեջից։ Ռաֆայելը շատ ճիշտ ասեց, իմ կիսուրը շատ դաժան է։ Բարդ կին այլ է կիսուրս։ Իր ասածները ճիշտ էր։ Հաջորդը տուն մտավ էքստրասենս Վան Հարությունյանը, ով ողջունեց ու առանց ժամանակ կորցնելու սկսեց պատրաստվել հատուկ ծիսակարգի։ Մի քանի րոպե անց միայն Վանը սկսեց խոսել։ Հայրական տնից գրեր եք վերել ձեր հետ, մահանալուց առաջ շատ է տանջվել, նոր է մահացել։ Ինքը եղել է այն տեսակի մարդ, որ ռեալիստ է եղել։ Այսինքն թուղթ ու գրեր, անեծքներ, տիպի բաներին դուր չի վերաբերվել, ընդհանրապես չի հավատացել։ Ինքը փակված է եղել իր մեջ, քիչ խոսացող մարդ է եղել, ծանր ճակատագիր անեցել, բայց ջանացել է ամեն կերպ փորձել այնպես անել, որ իրավիճակը շտկի, ավելի լավացնի։ Ինքը շատ աշխատասեր մարդ է եղել։ Փակելով աչքերը եւ անտեսանելի կապ հաստատելով Գայանեի հանգուցյալ ամուսնու հետ, Վանը շարունակեց. Մայա հոգուն ու ներկայությունն եմ զգում, ինքը մի բան ա ուզում ձեզ փոխանցի։
ասում է, որ ինչ-որ յայերից է այստեղ մնացել տան մեջ, որ դրանք օգտագործվում են շորեր, թե չգիտեմ ինչ, ինքը ցույց ասի մի արեք, մի օգտագործեք, եկեք ընդհանրապես հանեք դուրս։ Ասում որ ես կյանքում վատը ոչ մեկի չէի ցանկանա, ես խելոք գնում եմ գործին, գալիս էի տուն։ Ցանթատ իա մտքին էներ, որ ոնց լուծեմ այս խնդրումը, ոնց այս դժվարությունից դուրս գամ։ Ճիշտ է, դրա մասին տենց բաց չէր խոսում, բայց ասենք իան որ նայեր գերեվար, որ ինքը միշտ անհանգիստ է, բայց դե կասեր լավ է, բան չկա։ Հետո Վանը դուրս գալով տրանսից կանգնեց ու դիմեց Գայանեին։ Ինքը ձեր հետ կապած ինչ-որ նպատակներ եք ունեցել, ինքը որ պետք է ձեր հետ է տաներ, ինքը չի հասցրել։ Իա ճակատագիրը պետք է շարունակվեր, ինքը պետք է ավելի երկար ապրեր։ Լսելով Վանի խոսքերը Գայանեն սկսեց պատմել։ Ինքը ասում էր Վարդան սպանակից կա, այս գործանենք, այն գործանենք, ուզում էր կրիշ փոխեր, ուզում էր շինարարություն աներ, մի հատ գործաներ։ Այն էլ Վարդանը բանակ էր, ինքը այդպես հիվանդացավ, հունիսին մահացավ։ Էքստրասենսը կրկին խոսեց։ Ասում է, ուզում որ դուք անցյալը հիշեք, չմոռանաք։ Ուզում աղոթեք ինքը դրանից հանգստանա։ Աղոթում եք, այդ իա վրա լավ անդադառնա։ Ընդհանրացնելով Վանը խոստացավ օգնել։ Ձեր դժվարությունները շատ է, անհաջողությունները, ձեր վիճակը շատ ծանր է։ Մեր անհաջողությունները շատ է։ Ես փորձեմ դիսակարգի միջոցով փորձեմ դաշտը ձեր էներգետիկ մաքրել, որից հետո հնարավոր է արդեն հաջողություն գա, արթնանաք այս ամեն ինչից, այս վիճակից։ Գիտակցեք, որն է կարևոր։ Ամենակարևորը մի հուսահատվեք։ Էքստրասենսը խնդրեց տան անդամներին մեջքով կանգնել իրեն ու սկսեց ծիսակարգը։ Ավարտելուց հետո Վանը հույս հայտնեց, որ ապագայում այդ տան բնակիչները այլևս կլինեն պաշտպանված բացասականից ու հեռացավ։ Ճիշտ էր ասան, որ ինքը ասեց, ես մի հատ բան ոնց որ մեջ ծլներ։ Հիմա թեթևացամ, լավ եմ զգում ինձ։ Էքստրասենս Սոսե Բաբայանը դուրս եկավ մեքենայից ու քայլեց դեպի տուն։ Մտնելով սենյակ, Սոսեն սկսեց խոսել։ Դրսի վատ աուրաները չեզոքացնում են, որ այդ լավ տրամադրվածությամբ մտնենք ու դրական աուրան փոխանցենք ձեզ զգանք։ Վերլուծելով իր զգացածը Էքստրասենսն ասաց. Ոնց որ այս տան 5 կինը կիսուրը, չգիտեմ, քայլում էի այսպես, ոնց որ այս մի թևս քյուրներ, այս մի տեղը, այս մի ձեռքս արաքսներ, քյուր արաքս։ Երևի կապ ունի ինչ որ ձեր ընտանիքի հետ։ Կենտրոնանալով Գայանեի հանգուցյալ սկեսուրի արաքսի վրա Սոսեն շարունակեց. Ինքը կարող է կյանքում ինչ որ բաներ արելա, որը անդրադարձ է եկել քո կյանքին։ Վատ բան, բացասական, ես ընդհանրապես այդ թուղթգիր ասածը իմ բերանս դժվար է արտահայտում, բայց այդպիսի բանի հակում ունեցել է։ Հետո Սոսեն սկսեց խոսել մեծ դժբախտության մասին։ Ոնց որ մտովի ասել ես, այ ինչի պետք է ինձ հետ այսպիսի մի դժբախտություն դիպված է եղել դժբախտության, ինչի պետք է այդ դժբախտությունը իմ հետ կատարվեր։ Ուզում եմ, հաստատ դուք երեխա եք կորցրել։ Աղջիկ եմ կորցրել 10 տարեկան։ Լյարդի վնասվածք ունեցավ, թե սխալ բուժում արին, թե ինչ արին չմացանք։ Այդտենց երեխան մահացավ։ Վերլուծելով իր զգացածը Սոսեն շարունակեց. Ու միշտ իր ծննդյան օրը, իր դեպքի օրը միշտ մի հատ բանով գալիս անցնում ու միշտ հիշում կապում ես ինչ որ, չգիտեմ, տան հիմքի հետ։ Իրոք այդ օրվանից կարծես թե քո մեքենայի ղեկը էլ քեզ չի կառավարում, անընդհատ անհաջողություններ, անընդհատ չգիտեմ ինչ։ Էքստրասենսը խոսեց մեկ այլ կորուստի մասին։ Ամուսին չկա, հա, ինձ թվում է։
Էսա կլինի 9 տարի։ 11 թվի հունիսի 25-ին ամահացել։ Վարդանս 10 օրվա բանակից եկացած էր։ Չբավարարվելով Սոսեն խնդրեց Գայանեի հանգուցյալ ամուսնու լուսանկարը։ Բալիկիդ նկարն է, հա, որ ինքը մահանալուց քեզ ինչ է ասել։ Իրա վերջը խոսքը ինչ է ասել։ Ասելա Գայանե ջան, ինչ կանես, ես չկարողացա հասցնել։ Ես ինքը միշտ ասում էր Վարդանս բանակից գա, ինձ օգնի, մենք տունը սարքենք, գրիշ կապենք, գործ անենք, հեր ու տղա լենք գործի։ Գլխապտույտ ունեցա, մի վայրկյան ես նստեմ էլի նստած։ Այս ամեն մի նկար սա վկայում է նրան, որ ամեն մի նկար իր էներգետիկ դաշտը ունի։ Լրիվ ճակատը սառած է Գայանե ջան։ Ուժերը հավաքելով էքստրասենսը շարունակեց ու փոխանցեց նկարից արտացոլվող անտեսանելի ինֆորմացիան։ Ինքը քեզ ասում է, ինչ եղել է անցածը, ես կենթանի եմ, ես քո տանը պահակ եմ, ես քո տանը հետևում եմ, մտքիցդ հանում ես բացասական էմոցիաները, բացասական դաշտերը։ Ավարտելով այդ ինֆորմացիան, Սոսեն մի կողմ դրեց նկարը ու սկսեց խորհուրդներ տալ։ Այս մահվան նկարնա չէ իրա, դրա համար այդ բացասական բանը դեռ կա, կարող է քո վրա չազդի, բայց երեխաների վրա, թոռների վրա ազդեցություն այդ մահվան բացասական աուրան դեռ չի դուրս եկել քո տնից։ Հիմա այդ նույն նկարը փոքրացնում ես Գայանե ջան, փոքր դնում ես այնտեղ, երեխայինը փոքրացնում ես, պետք է փոքրացնես, առօրյական դարձնես, սովորական դարձնենք, որ կարողանաս դու ապրել, դու ազատ լինել, դու կաշկանդված չլինել, փոքրը դնես ու կտեսնես տան ընթացքը Հարություն Աշճանը լրիվ փոխվեց։ Հաջողությունն էլ կլինի, Վարդանի հետ լավ կլինի, Նարինեի հետ ամեն ինչը խոսակցությունները մի հայտարարով բոլորդ կգնաք։ Հետո Սոսեն սկսեց խոսել անուններից։ Ամուսնու տանու տեղափոխվել է թորներից որևէ մեկի վրա։ Գևորգարի գոր գերը։ Խոսելով ապագայից Սոսեն վստահ ասաց, որ Նարինեն դեռ կունենա հարուսավակներ։ Աղջիկը չեմ տեսնում, բայց երկու տղա էլ ես ունենալով։ Դե բնության դեմ ոչ մեկը չեն կարա պայքարել, ավելի լավ։ Տարբեր կանխատեսումներ անելուց հետո Սոսեն դիմեց Գայանեին։ Սառը աուրա ունես, ոչ թե սառն եք դուք, այլ կարծես թե զգացմունքայինդ որ մարդիկ խոսում են դու կամ խոսացած կամ չխոսացած մտքերով ես, ուրիշ տեղ ես։ Երբեմն ես խոսալու զգացի, որ դու իմ աչքերին ես նայում, բայց մտովի գնացիր գերեզմաններ, չգիտեմ որտեղ գնացիր, հետո մի հատ թափ տվեցիր, տեսեր կողքդ կամերաներով կանգնած են։ Ներկայացնելով կնոջ վիճակը Սոսեն սկսեց սեանսը։ Նյարդային համակարգի վրա ազդեմ, հանգստացնեմ, զգամ։ Հանուր սրտի հետ նևրոզային վիճակա գլխիդ հետ եւ կոկորդում, աչակողմյան հատվածի մասով ուժը մի քիչ պակաս է նյարդային համակարգի, դեպի աչ ձեռքի հետ կապված։ Այդ երևույթը շատ շոշափելի տեսանելի երևում է Գայանե ջան։ Ամենուր ասում եմ, այստանից մեկ քանի տարի առաջ իշ սևեմ, հիմա իշ սևեմ, չեմ կարում։ Սոսեն առաջարկեց աշխատել Գայանեի հետ ապագայում առանց տեսախցիկների ու հեռացավ։ Երիտասարդ կինեք, այսքան ընտանիքը քեզան նայում, դու ես խորհրդատուն։ Ես կցանկանայի, որ խնդրեմ, ես զգում եմ, որ դուք իմ հիվանդն եք, նյարդային համակարգ կազդուրելու համար, դուք էլի նախկինը կլինեք, այն ամենալավ գործերը կանեք, որ ուժուկորով ա եղել, էլի այդ ուժուկորով դուք շարունակեք ձեր գործունեությունը ընտանիքին աշխուժացնելու համար։ Ես պատրաստ եմ, հաջողություն, ստեսություն ձեզ։ Հիմա թեթևացամ, կարող է տեսպան չլինի, էլ այտենց այդ դրությունը չլինի մոտս։ Շատ ճիշտ էր խոսում։ Վերջինը մեզ դիմաց մարդկանց օգնելու համար տուն մտավ աստղաբան Լյուսիա Հակոբյանը։ Գայանեն անմիջապես սկսեց բողոքել իրենց անհաջողություններից։ Որ դու ասում ես հաջողություն, դա վերևից չի գալի, մարդինքը պետք անի։
ու բոլորին տրված չի այս բաներ, նախ առաջին է տունը պետք է մաքրվի, ինչքան ավել նոր բաներ կա պետք է հանվի, հին բաներ, ճաքած, թռած, իրադարն ապրած, մի ափսոսական է ջան։ Ընդհատելով Գայանեն սկսեց բողոքել տղայի Վարդանի գործնական անհաջողություններից։ Երկու տերա, նավարատերա, ըլմ աշխատանքի տան տղամարդա։ Ընձ էլ գործ չկա, որ ես էլ եմ միտեղ աշխատեմ, որովհետև ինքը ճիշտ ժամանակ, ճիշտ գործ չի բռնել, դրա համար էլ չի ստացվի։ Եթե ինքը շեղվեց գնաց այնտեղ, որ իրան պետք չեն խնդիրներ ունենալու։ Ես ասում եմ, ինքը եթե առևտուր անի, չի կարա։ Եթե պետք է գնա ուրիշ տեղից շորբերի վաճառի, չի կարա, չի լինելու։ Դա իրանը չի, հետո որ անի չստացվի, կասեք վատա։ Ազնիվ տղա է, պարզապես ազատություն է ուզում։ Նայելով գրքին Լուսյան ավելացրեց. Գործերը կբացվի, Գանդի, ես հասկանում եմ քո ուղղությունը ուր է տանը, որ հաջողություն չի լինում, միգուցե փագ ավերել, չկա տենց բան, մաքուր է իր մոտ, պարզապես ինքը իր ճիշտ տեղը չի գտել։ Տեսնելով, որ Գայանեին չբավարարեց իր ասածը, Աստղաբանը շարունակեց. Հա, որ ասեմ թողտոք երկասիրտդ քանք ստանա։ Չի, թողտոքեր չկա։ Բայ ինչ գիտես, որ չկա կա, հա։ Ինչ գիտես, որ չկա։ Հա, չկա։ Բա ինչ կա։ Լավ, բա ինչ է տեսնում։ Աշխատելու Լուսյա ջան, էլի չստացվավ։ Անհաջողություն էլի։ Հրաշ։ Որոշ ժամանակ անց Լուսյան շարունակեց. 21-ից 28 տարեկան, ինչ որ եղել արկնքից շուտ է ուղղակի ամուսնացել։ Անցնում է այս ամեն ինչը, չնայած այս տեղեր նորմալ է տարիք համարվում, միշտ կա որ տղան բանակից եկավ պետք է ամուսնանա, աղջիկը դպրոցն ավարտեց, պետք է ամուսնանա։ Հիմա ժամանակները փոխվել են, 28-ից 35-ն է լուրջ ու կայուն տարիք համարվում ամուսնությունն ընտանիք աշխատանքի համար։ Լավ ենք ամուսնացել։ Ամա տղա քեզ բան ասում, լավ է կարել երեխեք ունեք արդեն նորմալ է։ Հետո Լուսյան դիմեց Նարինեին ու խորհուրդներ տվեց. Նպատակային մարդ է, լավ տղամարդ է, որ տնից դուրս է գալիս, կինը պետք է միշտ հետևի ծաղոթի։ Միշտ, որ իր ճանապարհը հաջող կլինի, ուր գնում աստծո ձեռքը վրան լինի ու այս տունը գալի դուրռպած ասա, բայ մարդ ջան եկար, թող երեխեքն էլ վազեն իրան թարաճ, այդ տղամարդ համար շատ մեծ բան է, որտեղ տունը մարդու համար բանտ չի, ամրոց պետք է լինի, կանայք ուզում են, որ մարդը նստի իր կողք, բայց համ էլ փող աշխատի։ Ես չեմ։ Դուք իրար հետ յոլա գնում եք, հարսուկ այսօր։ Հա, Առանց իրար չեք կարա, իրար հետ էլ չեք կարա։ Կրկին նայելով գրքին Լուսյան շարունակեց խոսել Նարինեի հետ. Շատ բաներ էլ քո հայրական օջախից է գալիս։ Այնտեղ շատ խնդիրներ կա։ Հիմա այնտեղ կտրի լրիվ, այնտեղ հին բաները շատ այ ձերոնց ասա թողնությունը մաքրեն։ Սնդուկի վրա շատ է նստած, այնտեղ պապիկի սնդուկ, որ ասում են, ամենից հին այնտեղ նստած է։ Այնտեղ ես վերջերս խաչքար էին գտել, տան հիմքի մեջ է եղել։ Այնտեղ Հա, հայրական տանը։ Հիմա ուզում են տենցնեն այդ խաչքարը ինչ անեն, որ մի քիչ տունը ոնց որ անիծված տունն է, լավ տուն չէ, էլի։ Չափից որ տները տենց լինում, ավելի ճիշտը շեն փոխելն է համարվում։ Իսկ որ բերեն այդ տունը մաքրեն, չգիտեմ, խնկարկեն, ինչեր անեն, դա չի օգնելու։ Եթե քանդվի նորից վերակսարկվի, դա ուրիշ բան։ Իսկ խաչքարն էլ ամենաճիշտը դերեք բակում գեղեցիկ մոմ կվառեք առաջը։ Ամենաճիշտը թող դառնա դա ձեր սրբի անկյուն, սրբա տեղը։ Լուսյան կրկին խորհուրդներ տվեց. Եկեք այդ վատ մտքերը ձեր մեջից հանեք, հա։ Ինչքան վատը դրեցիր ինքը կծիկ է։ Ինչքան հերես ինքը գնալու է։ Ծնագնդի նման է, պատկերացրու, այսքան ծնագունդ քո վատ միտքն է։ Դու թողում ես ինքը գլորելով գնում ես։ Անդադ ոնց որ մեկը հետս խոսա, վատ բաներ անընդհատ ասիմ, այս մտքից մեջ մեկը ես ինձ թափացնում եմ, ասում եմ, չէ, այդպես բան չի կարող։ Ասա մեզ մոտ ամեն ինչ շատ լավ է, որտեվ արևը դուրս է գալի, ուրեմն ամեն ինչ շատ լավ է։ Ընդհատելով այդ ինֆորմացիան, Լուսյան սկսեց խոսել ավտովթարների մասին։ Ու կուզենամ, որ իմանաք դուք ընդհանրապես երբեք կյանքում չկա, որ մեքենա մի անգամից հարվածի վթարելն ու այդ մարդն այս աշխարհից գնա։ Չի լինում այդպես բան։ Մի քանի անգամ ինքը զգուշացնում է, թեթևա խփում, անվադողնա ծակվում, մի բանա թեքվում, մի բան լինում, անընդհատ զգուշացում է, որ մարդը սթափվի։ Չի սթափվում, չի հասկանում ու խփում ու գմփում։ Հա, այդ վերջերում եղավ այդպես։
ավտոյի բաբեշկան վրից թռեր էր։ Սա իրենց զգուշացրել ինքը մեքենայի ունի խնդիր։ Շարունակելով Լյուսյան դիմեց ընտանիքի անդամներին։ Եթե մարդը առավոտյան արթնանում ով մեքենան միացնում է չի գնում, նշանակում է ոչ թե հարևանի աչքն է կպել, այլ մի գնա որ վթար չտես, մի գնա որ այս բանը չանես, կամ դեռ քո ժամանակը չի։ Այսա միշտ անդադ մտածեք դուք բոլորդ, որ վերևից մեկը կա, մեզ հետևում է հզոր աչք։ Մեզ միշտ հետևում է, բայց ինքը սիրում է եւ էլի մի շատ կարևոր խորհուրդ կա, որ Աստված երբեք չարը չի տալիս, ինքը եթե մի բան արգելում է, դա լավի համար է։ Բայց մենք զորով ուզում ենք գնանք մեր ուզածն անենք, տենց չի լինում։ Հետո ասում այդքան խնդրեցիր, ար տալիս եմ, բայց հետո վատ է լինում։ Նկատելով այդ մարդկանց դրական կերպարները, Լյուսյան շարունակեց խրատել ու խորհուրդներ տալ։ Լավ ընտանիք է։ Ուղղակի դուք նեղվում եք ֆինանսական, որ աշխատանքը լավ չի լինում։ Հա, այդ գործի համար, այդ գործի։ Ամեն ինչ բացվելու է։ Ինչքան հին բանկա կթափես չափսոսած։ Ես տեսա այնտեղ հին իրերն է, կանկողին էլ մի պահի մի չարչարեք ձեզ այդ բրթերով, լվանալով, հիմա այդ մոդան էլ անցել։ Մի չարչարվի, հերիքա։ Մեր հայկանաց ամենից ստեղծում է, բայց իրանք էլ ուզում են, քանից ակատեսար այս տարի։ Ես գիտեմ, որ սենց ճկռացանում, իրա ձեռքերից երևում է, չարչարվում է։ Լավ մարդիկ եք դուք։ Նայելով գրքին Լյուսյան դիմեց Գայանեին։ Ես չտեսավ վատ բաներ, այդ թող դուք իր հասկացողությունը մեջից այդ հանի։ Ասա ձիբիլը մեր ընտանիքին ինչ պետք է անի։ Չէ, այդ թող դուք իր չի, մենակ Ամոթել է։ Կարևորը կնոք մերոն ստացած են, հերիքա։ Վախկոտ բան կա քո մեջ։ Շատ վախենում։ Շատ վախ։ Այ իրան քեզանից է շատ բան, ընդ նորմալ է։ Հանի մեջից այդ ներքին տագնապներն էս մարս մոլորակը դա անընդհատ էս վիճակն է քեզ մոտ ամուսնուց հետո երեխուց հետո այն վճռիկի անդադ ներքին վախերը գա դու ծրագիր ես ստեղծում գիտես ինչ արի ինձ մի բան լսի էլի գնա բուծովկաներ առ աշխարհման արի իրանց հանգիստով ինչ ուզում են թողանեն դու պետքա գնաս ճամփորդության դու ծիծաղ ես բայց ես քեզ լուրջ բան եմ ասում Ինքը ուզում է մի անգամ ասում էր գնամ քրոջս մոտ Կատակը կատակ, ես շատ սիրում եմ կատակներ անել, որ շատ չլրջացնի ոչ մի բան, բայց իմ կատակների միշտ լրջություն կա, իմաց հիմնավոր բաներ եմ ես քեզ ասում, իրոք քեզ տեղ ցույց տալի, որ դու պետքա փող վաստակես, հավաքես ու որոշի, որ երկրներ գոնե մի շաբաթ նորմալ է, չէ՞ որ մաման կարա մի շաբաթ գնա ճամփորդության։ Իրանք էլ ամուսիններով իրար հետ կլինեն, իրար ավելի լավ կզգան։ Մենք որ մեծանում ենք, դառնում ենք ավելնոտ իրանց համար։ Գնամ անարի։ Դες բան չասեք։ Կյանքում։ Դու հարցդ լավն է, դուք աղջկա նման է։ Հա։ Աղջկա նման է։ Լավն է։ Թող ինքը կգնա ման կգա, դուք կօգնեք։ Վերջում Լյուսյան հորդորեց վերանորոգել տունը եւ հեռացավ։ Այստեղ կարգի կբերեք տունը, դա քո գարասկոպում ցույց տվեց, որ այս տարի դու պետք է վերանորոգեք, ամեն ինչ ձեզ մոտ փոխվի դեպի լավը։ Մասնագետների աշխատանքից հետո Գայանն իր ընտանիքի անդամների հետ միասին խաղաղվել էր։ Ուրախացել եմ, թեթևացել եմ, ոնց որ մի բան ուսերիցս ընկնի, այդպես թեթևացել եմ։ Չգիտեմ, սիրտս արագ աշխատում։ Մի հատ հույս ոնց որ մտավել եւ մի հատ հույս ոնց որ եղավ։ Զգացինք, որ սրանից հետո պետք է մի լավ բան լինի։ Եթե դուք էլ ունեք անբացատրելի պատմություններ, դիմեք մեզ եւ հերթագրվեք։ Մեր մասնագետները սիրով կօգնեն ձեզ։